Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր խոսելու եմ մի հարցի մասին, որը առնչվում է մեր ժողովրդի, մեր երեխաների առողջությանը և երկրի բնապահպանական ու տնտեսական անվտանգությանը։ Խոսքը գնում է անչափ վտանգավոր մի պեստիցիդի՝ քլորպիրիֆոսի մասին, որը ահռելի ծավալներով կիրառվում է մեր գյուղատնտեսության մեջ, հակառակ այն հանգամանքին, որ գիտականորեն հիմնավորված է տվյալ թունաքիմիկատի վտանգավորությունը մարդու առողջության, շրջակա միջավայրի և կենսաբազմազանության համար։ Բազմաթիվ հեղինակավոր հաստատությունների, այդ թվում Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից իրականացված հետազոտությունները փաստում են, որ քլորպիրիֆոսի կիրառումը վտանգավոր է նախ և առաջ երեխաների և հղի կանանց համար։ Մասնավորապես, երեխաների մոտ առաջանում են նյարդային պաթոլոգիաներ։ Անգամ փոքր չափաքանակով քլորպիրիֆոսի ազդեցությունը անդառնալի վնաս կարող է հասցնել երեխայի ուղեղի զարգացմանը և էնդոկրին համակարգին։ Պեստիցիդը ծայրահեղ վտանգավոր է նաև հղի կանանց համար, ինչը դրսևորվում է պտղի աճի դանդաղեցմամբ, ուղեղի փորոքի ընդլայնմամբ, սրտի և թոքերի պաթոլոգիաներով։ Քլորպիրիֆոսի լայն կիրառումը ունի նաև բնապահպանական ռիսկեր, քանի որ կուտակվելով հողում և ջրերում, այն վտանգի է ենթարկում կենսաբազմազանությունը, ոչնչացնելով շատ օգտակար միջատների, այդ թվում մահաբեր ազդեցություն ունի մեղուների վրա։ Ավելորդ չէ նշել, որ կան նաև տնտեսական և ռեպուտացիոն ռիսկեր։ Հայաստանից արտահանվող պտուղ-բանջարեղենի սննդամթերքի մեջ քլորպիրիֆոսի հայտնաբերումը կարող է հանգեցնել շուկաների կորստի կամ նոր շուկաներ մուտք գործելու անհնարինության։ Դեռևս 2-3 տարի առաջ Հայաստանում գրանցված էին քլորպիրիֆոս պարունակող ավելի քան 60 թունաքիմիկատներ։ Վերջին տարիներին կառավարությունը հետևողական պայքար է մղում մեր երկրում անորակ և կասկածելի ծագում ունեցող պեստիցիդների շրջանառության դեմ և ներկայումս նաև այդ պայքարի շնորհիվ թույլատրված պեստիցիդների անվանացանկում մնացել են շուրջ 3 տասնյակ քլորպիրիֆոս պարունակող պեստիցիդներ։ Այդուհանդերձ, այսօր ևս վտանգավոր այդ թունաքիմիկատի ներկրման և գործածության ծավալները մտահոգիչ են և անհրաժեշտ է մեկընդմիշտ արգելել վտանգավոր այդ նյութի գործածությունը Հայաստանում։ Հարկ եմ համարում նաև շեշտել, որ այսօր արդեն քլորպիրիֆոսը արգելված է բազմաթիվ երկրներում։ Մասնավորապես, 2020 թվականին Եվրամիությունը իսպառ արգելել է վերջինիս գործածությունը բոլոր անդամ երկրների տարածքում։ Նույն թվականին արգելվել է նաև այն սննդամթերքի ներմուծումը Եվրամիության տարածք, որոնց մեջ կհայտնաբերվեն քլորպիրիֆոսի մնացորդային քանակներ։ Քլորպիրիֆոսը արգելված է նաև ԱՄՆ-ում, Կանադայում, Մեծ Բրիտանիայում, Շվեյցարիայում, Հարավային Կորեայում, Վրաստանում և շատ այլ երկրներում։ Լուրջ սահմանափակումներ են գործում անգամ Չինաստանում, որտեղ կիրառությունը արտոնված է միայն բամբակի և եգիպտացորենի վրա։ Ամփոփելով խոսքս նշեմ, որ հանձնառություն եմ ստանձնում քննարկումներ նախաձեռնել կառավարության մեր գործընկերների և պատկան մարմինների հետ, օր առաջ վտանգավոր այս թունաքիմիկատի շրջանառությունը Հայաստանի Հանրապետությունում արգելելու վերաբերյալ։ Շնորհակալություն։ Տիգրան Աբրահամյան։